Նա ասել է մարդկանց, որ տրանսպորտը պետք է թանկացնենք, կամ արդյոք այդ մարդիկ ասել են տրանսպորտը թանկացրեք, որ դուք էլ անում եք։ Մենք մարդկանց խոստացել ենք տրանսպորտային բարեփոխում։ Բայց չեք խոստացել, որ թանկանալու եք։ Մենք խոստացել ենք մարդկանց տրանսպորտային բարեփոխում, մենք խոստացել ենք, որ հանրային տրանսպորտը պետք է լինի առաջնահերթություն, այսինքն ավելի արագ պետք է լինի, ավելի քաղաքացիների համար պետք է ավելի հասանելի լինի մաչելի եւ որակով, եւ հիմա թե գծերը առանձնացնելով ավտոբուսների համար եւ թե նոր ավտոբուսներ գնելով, ըստ էության մենք իրականացնում ենք մեր նախընտրական խոստումը։ Չկա նախընտրական խոստման մեջ չի եղել։ Պարոն Փամոչյան, այս բան հստակ ասեք։ Չլսեցի դեռ։ Նախընտրական, հա, ձեր խոստման մեջ չի եղել, որ պետք է տրանսպորտի թանկ։ Մենք կրկին անգամ նշում ենք, որ տրանսպորտի թանկացումը, այսինքն ըստ էության, այդպեսին որպես այդպեսին չկա, որովհետև կան խավեր, որոնց համար որ այժան անում է տրանսպորտը, սա մեկ, նաև հեսա որ մենք ընդունենք այս արտոնությունների փաթեթը, մենք խոստացել ենք տրանսպորտային բարեփոխում եւ իրականացնում ենք տրանսպորտային բարեփոխում։ Պարոն Փամբողջյան, այս պայդրությամբ 100 դրամ արժի այն խավերը, որոնց համար այժան անում է, մի կողմ թողնենք, այն հիմնական խավը, որոնց համար ոչ մի արտոնություն չի գործում, այդ խավի համար որքան է դառնում 1 օրվա 1 երթուղու միջին արժեքը։ Դե կախված է թե որ փաթեթից է օգտվում, հիմա չեմ կարող ասել, թե որ փաթեթ է։ Ամսական, եթե չեմ սխալվում, միջև 9000 դրամ է ամսական փաթեթը։ Եթե բաժանում ենք 1 օրվա 1 երթուղու վրա, հիմա պետք է մաթեմատիկական ինչ-որ բան անենք, 9000 մոտ 300 թե ավելի շատ։ 30-ի եւ կախված նրանից, թե այդ օրվա մեջ ինքը քանի անգամ փոխվի։ Դե տարբեր հաշվակներ, ասած 300 դրամ է դառնում։ Հավ մի քիչ գործադիր տեղափոխվելու առաջարկություն ստացել է վերանուն եւ շրջանառումը կի պաշտոնային նշանակությունները ինչպես եք վերաբերվում եւ արդյունք դա Սուրո Պախպաշի Տիգրան Աբինյանի գլխին, որտեղ նրանից էլ բազմաթիվ դժգոհություններ կան քաղաքացիների շրջանում։ Պաշտոնականությունը, քաղաքական պաշտոնները եւ մի մասն է ոչ քաղաքական պաշտոնները, բոլոր պաշտոնները ենթակայ ինչ որ մի օր, հա, պաշտոնյան չլինելու, հրաժարական տալու կամ աշխատանքից ազատվելու, ես կարծում եմ, որ ստանդարտ քաղաքական process-ը եւ պետք չէ ոչ անձնավորել, ոչ անձնավորել մարդկանց, բոլոր ազատված գործընկերները նաեւ մտերմիկ հարաբերությունների մեջ են, մեր ընկերներն են, իրաց հետ համապատասխան։ Մեկ գիշեր, որ ավելបាន այս մասով չեմ։ Մեկ գիշերվա մեջ Նիկոլ Փաշինյանը նամակով SMS-ի միջոց ով Պաշտոնյանին ազատում է առանց հիմնավորման։ Ես չգիտեմ ձեր իշխանով է ճիշտ այդ։ Ոչ։ Ես չգիտեմ իշխանով է ճիշտ այդ որոշումը, բայց Պաշտոնից ազատման կան ինստիտուտներ, որոնց միջոցով, հա, ասում եմ, այս մասը չգիտեմ իշխան։ Ես մամուլի ոչ բոլոր գրառումներին եմ հավատում։ Նիկոլ Փաշինյանը 18 թվից միջև հիմա խոսում է, որ պետք է թափանցիկ լինի, ինչ որոշում կա այստի թափանցիկը, ինչ ստորագրի թափանցիկը լինելու։ Հիմա ժողովրդի ընտրած կառավարությունն է, ու ես չեմ ընտրել, այս ժողովրդի մի մասը ընտրել է ձեզ։ Հիմա ընտրած կառավարությունն է, եւ այդ կառավարությունը չի իմանում վերջով, այդ ժողովրդը չի հասկանում վերջը ներքին գործերի նախարարին, տարածքային կառավարման նախարարին ինչի համար նշանակեց հետ ծանծա, հենց այդ ծանծած, եւ ինչի համար ազատեց։ Գուցե մարդիկ գոհ են իրենց աշխատանքից։ Տեսեք, պետք է նայել ընդհանուրի մեջ, այսինքն ոչ թե անհատապես թե ով ինչ նախարար է աշխատում կամ ով ինչ հաստիք է զբաղեցնում, ընդհանուր դրամաբանության մեջ վարչապետ է ելույթ ունեցել նախորդ կառավարության իստին եւ ըստ էության իրականացրել այդ ելույթում նշած իր վճռական որոշումը։ Այո, ուժայինների մասով դժգոհություն կա, բայց ո՞նց հասկանանք, որ ուժային բլոկի մի մասը ազատվում է աշխատանքից, մի մասը մնում, օրինակ ԱԱՀ տնօրենն ու գլխավոր դատախազը չեն ազատվում, այլ մյուսները ազատվում են։ Նույն համակարգի մեջ են, չէ՞։ Դե հիմա կարող եք նշել, բայց ինչու բոլոր ամբողջ կառավարությունը չի ազատվում կամ ինչ։ Օրինակ ինչու Նիկոլ Փաշինյանը չի ազատվում, պատահ գլխավոր պատասխանատուն ինքն է այս կառավարության։ Նիկոլ Փաշինյանը չի ազատվում, որտեղ ինքը ժողովրդի կողմից ընտրված վարչապետ է, եւ ինքը իրեն կարող է ազատել պաշտոնից միայն Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Պարոն Համբուկչյան, ի՞նչ խնդիրներ կան ձեր եւ Անդրանիկ Քոչարյանի միջեւ եւ որոշակի։ Մենք որևէ խնդիր չունենք։ Ես որ հաստատ չունեմ, վստահ եմ, որ Պարոն Քոչարյանը վարչության լիստում է, քննարկվել է նաեւ իր հարցը ձեր բաժնում։ Մենք վարչության լիստում տարբեր հարցեր քննարկում ենք, տարբեր գործընկերներ, սկսած ինձնից եւ վերջացած մյուս բոլոր գործընկերների տարատեսակ հարցեր, բայց ես անհատապես եւ անձնապես որևէ խնդիր ունեմ պարոն Անդրանիկ Քոչարյանի հետ, եւ ես մեծ ուրս ունեմ վստահ եմ, որ ինքը նույնպես կարծես ինքը ուներ։ Ես նման բան չունեմ։ Բայց ինքը օրինակ ճապազրույցն է։ Չէ, մենք գնում ենք ստանդարտ հերթական ընտրություններ։ Կարծիքներ կան Նիկոլ Փաշինյանի սապրվելը եւ այսպես հրաժարականների շքերթը հենց դրա հետ
դա միայն հարցերն է ասում։ Պարոն Փամոչյան, Անդրանիկ Քոչյանը օրինակ ձեր մասին արտահայտվելիս, ինչքանը որ ճիշտ եմ հիմա հիշում, դժգոհություն էր արտահայտում, որ չեն կարողացելի որևէ խնդիր լուծել, ինչ որ հոսանքի հետ կապված զանգել է ձեզ, չի ստացվել։ Հիմա ո՞նց հասկանալ։ Այդ քտրի մասով չէ ուզենա բարձրացնել, բայց նշեմ, որ տվյալ հարցը լուծվել է, ուղղակի այդ մի քիչ ձգձգումը եղել է կապված քաղաքապետան եւ մեկ այլ կառույցի հետ, որը որ կապ չի ունեցել տվյալ ուղիղ կապ ունեցել է խնդրի հետ, բայց մենք ուղիղ չենք շփվել տվյալ գործարանի հետ, այսինքն որոշակի անհամապատասխանություններ եղել քաղաքապետանի կողմից, այլ նախագիծ է առաջարկվել, հետ է, եթե չեմ սխալվում, այլ նախագիծ է բերել, այդ նախագծի շուրջ ընդհանրապես բանակցություններ եղել եւ ասել որ չեն կարող ասել խնդրին լուծել։ Այդ խնդիրը լուծված է եւ շատ ու շատ խնդիրներ Երևանում այսօր լուծվում են, ոչ բոլոր խնդիրներն են 1 օրում լուծվում կամ 2 օրում, խնդիրներ կան, որոնք որ կարող են տևել ամիսներ, բայց ամենակարևորը այն է, որ ճիշտ եւ փոխհմբռման կամ կոմպրոմիսային տարբերակով լուծվում են։ Ի վերջո դուք ԿՊ վարչությունը Անդրանիկ Քոչյանի հերացման հարցը դրել եք, թե ոչ։ Ոչ։ Հաստատ որևէ խնդիր չի եղե՞լ։ Հաստատ։